Ես օրել են գալու, մյուս 5 շաբթել են գալու, եմիս 5 շաբթ ուտես կրկին շարունակ։ Մեր արդարացի պահանջն է, ոնց որ մենք գործարանից անօրինական ձևով աշխատանքից ազատել են, ուրեմն պետք է տանեն միտեղ մի բանում, գործարանում ինչ-որ մի կառուցում ժամանակով աշխատեինք, եթե չէ, ուրեմն տվյալ աշխատողին պետք է նպաստային, գործարանը կտա, թե կառավարչուն կտա, դա իրանց խնդիրը, ոչ թե անտերը դուս անեք ցենտուսը ու դուք էլ մեզի պեչ եք։ Դա սահմանադրության մարդու իրավունքների կոնվենցիայի կոպիտ խախտումը, արտասահմանից միշտ օրինակներ են վերցում, իսկ այդ օրինակը, որ ժողովրդի համար է, էդի չէ, չի կարելի, ի վնաս պետությանը։ Մի խոսքով դուք աշխատանքի խնդիր եք այս պահին, բարձրացնում եք ոչ թե նարիտի վերագործման։ Նարիտի վերագործման մեր տոկոսները մեզ վճարեն, ինչպես ժեկերն են անում համատիրության նախագաները, փողը չես մուծել, դրա վրա գալիս է տուգանք, եթե մարդը փող չունի, դրա իմաստը ո՞րն է, փող ես ավելացնում։ Աղքատից, ոնց ասած, աղքատ մարդուց վրա շան հոտակար, ոչ մեկ աղքատին չի սիրում։ Հիմա ես ձեզ ցույց տամ իմ հրացանը, ափսոս ազգային դրոշակը չկա, ազգային դրոշակն էլ ես ինչ էր անունը, Էքսպրոմ, հիմա ազգային դրոշակը չկա, մի ձեռից ազգային դրոշ, պատկերացրեք, մի ձեռին պաստար, ես դուս եմ եկել դեպի հրապարակ, անդադ պետք է բողոքեմ, նարիտի վերագործարկում, ու մեր տոկոսները վճարեք։ Արծվիկ Մինասյանի հետ էիք հանդիպելու, այդ հանդիպումից ինչ-որ արդյունքներ գրանցվել են։ Անձան ես չեմ հանդիպել, մեր գործընկերներին հանդիպել, ով որ դառնում է արքա, նա այն բանվոր դասակարգին երբեք ուշադրություն չի դարձնում։ Կարևորը իր կարևորը, որ իր պաշտոնը աթոռն ու սեղանը, ուրիշ ոչ մի բան, իրան դրան դա է հետաքրքրում։ Հաստատված է Արծվիկ Մինասյանի։ Ելա դեռ կոնկրետ մենք անձամբ ես չեմ խոսացել, առիթը կլի, արդեն մեզ էլ ձեզ էլ պաշտ կլինի։ Ինքը նոր նախարար է, ինքը պետք է իր կաբինետը վերանորոգի, գեղեցիկ, ինչքան հիմնավոր մեբելները անի շպրտի, որ իր համար ընտրի նոր քարտուղարուի, նոր ոնց կահույք։ Որևէ ակնկալիք չունեք երկրում փոփոխությունների այս համաձայնագրին։ Ես ոչ մի ակնկալիքով չունեմ, ասում եմ, ինչով ականջովը չտեսնես, չլսես, աշկովը չտեսնես, չտանես համտեսանի կյանքում ոչ մի բանի մի հավատա։ Մայրական կաթը, որ քաղցր կաթը, կաթը, որ մի ժամանակ մնում է, թթվում է, այդ երեխան խմում է, արդեն ստամոքսը խանգարվում է։ Ես երկրում մեր ղեկավարները դեռ չգիտեն միգուցե, որ երեխան մեր կա ծնվում, ոչ թե շորերով։ Իսկ այդ մեր ծնված երեխային հարկավորը խնամք, ջուր, հոսանք, որ նա դառնա առողջ երևը, որ պետությանը առողջ գնա ծառայի։ Մեր օրենքները սխալ են, որպիտ գլու, մեր օրենքները գրված են խեղճ ու անճարների համար, իսկ իրանց համար, իրանք հատուկ, իրանք այդ օրենքներին չի ենթարկում։ Նախաձեռնող խումբը ինձ տվել է թիկնոց, և այդ թիկնոցը ես կրում եմ մեծ սիրով, և կրելու եմ անքան ժամանակ, կամ գործարանը լրիվ լուծարվի, կամ է գործարանը վերագործարկվի։ Միգուցե պաստառը փոխվի, բայց հոգին մնում է նույնը։ Տվեք մեզ հենմանքիդ, որ մենք կարողանանք աշխատենք, մեր ընտանիքը լիարժեք պահենք, ամեն անգամ ընտանիքում անախորժ խոսակցություն չլինի, մենք էլ ինչ-որ ղեկավարներ նման օրից մի օր մի լավ բան ուտենք, էլի։ Այսինքն անախորժ խոսակցություններ ընտանիքում, այո, բոլորի տունը, բոլորն էլ անհարմար են զգում արտահայտվեն, թե իրանց ընտանիքում ինչ են կատարում։ Կինը մենակ պահանջողու դերում է, ասում է մարդ է մարել, թող ոսոր ուրիշի մարդն է գողանում, թալանում, սպանում, թողնել դու արա։ Ինչի՞ց է, բոյա տեղը, ուտելը տեղը, խմելը տեղը, ինչի՞ չես անում։ Աշկը չէ, որ կողանան, կողաց է պրծել են, էր պանեն թողը, որ կողանանք։ Իսկ Սևակը գեղեցիկ ասել է, ուրիշի շենտուն են քանդում իրենց պետ եկած գերանի համար, այդ գերանով երկաճանապարհ չեն գնա, մի օր կփլվի, իրանց ընտանիքի գլուխը ճարպի։